Շնորհակալություն, պան Վարդազարյան, կխնդրեի հնչեցնեիք, թե քանի դատավորի լիազորություն է դադարեցվել ձեր պաշտոնավարման ընթացքում։ Շնորհակալ եմ։ Իմ պաշտոնավարման ընթացքում դադարեցվել են երկու դատավորի լիազորություններ։ Դա 1 տարի եւ կես տարի կեսվա ընթացքում։ Արձագանք։ Խնդրեի նաև մեկնաբանեիք, պարզաբանեիք, արդյոք այդ թիվը բավարար է դատական իշխանության նկատմամբ մարդկանց վստահությունը վերականգնելու համար։ Շնորհակալություն։ Ասեմ, միգուցե բավարար չէ կամ բավարար է, ես այդ հարցին իրավասու չեմ պատասխանել, դա ավելի շատ քաղաքական բնույթի հարց է։ Սակայն վարձակույն դատական խորհուրդը ինքը չի նախաձեռնում դատավորների նկատմամբ կարգապահական վարույթ։ Վարձակույն դատական խորհուրդը քննում է այն բոլոր կարգապահական վարույթները, որը որ ներկայացվում են վարձակույն դատական խորհուրդին, իսկ այդպիսիք 3-ն են։ Դա արդարադատության նախարարն է, դատավորների ընդհանուր ժողովի կարգապահական և էթիկայի հարցերի հանձնաժողովն է և կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովն է։ Ավելի պարզ ասած, մեզ պետք է գա վարույթ, որ մենք կարողանանք արձագանքել։ Եկած վարույթներից այդ երկուսն են եղել, որոնք որ խախտում այնպիսին է եղել, որ համատեղելի չի եղել դատավորի պաշտոնավարման հետ, այդ իսկ պատճառով լիազորությունները դադարեցվել են։ Եթե ավելի շատ վարույթներ լինեին, միգուցե ավելի շատ լիներ։ Ինձ թվում է պատասխանեցի ձեր հարցին։